Ռուսաստանի Դաշնության էներգետիկայի նախարար Ալեքսանդր Նովակը Երևանում է ԱՊՀ էլեկտրաէներգետիկ խորհրդի նիստին մասնակցելու նպատակով։ Նրան իր նստավայրում ընդունել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Երկրի ղեկավարը համարում է, որ հայ-ռուսական ռազմավարական գործընկերային հարաբերություններում էներգետիկայի ոլորտը կարևոր բաղկացուցիչ է։ Հանդիպանը նախագահը և Ռուսաստանի Դաշնության էներգետիկայի նախարարը քննարկել են էլեկտրաէներգետիկայի, գազի, ատոմային էներգետիկայի բնագավառներում հայ-ռուսական համագործակցության ընթացքն ու հեռանկարը։ Ինչ ծրագրեր է իրականացնելու մեր երկրի էներգետիկա և բնական պաշարների նախարությունը առաջիկա տարիներին։ Միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարար Վաչե Գաբրելյանը պնդում է, էներգետիկայի ոլորտի բոլոր երկարաժամկետ ծրագրերն իրագործելի են։ Այս միջոցառման ընթացքում քննարկելու ենք մի կարևոր ծրագիր, այն վերաբերում է էներգետիկ անվտանգությանը և մեր հարևան երկրների հետ էներգետիկ գործակցությանը։ Գործընկերոջ խոսքը էներգետիկա և բնական պաշարների նախարարը շարունակեց Երևան Զախարյանը տեղեկացրեց, խոսքը Հայաստան-Վրաստան 400 կիլովոլտ լարմամբ էլեկտրահորդման գծի կառուցման մասին է։ Այն կզարգացնի էներգետիկայի ոլորտում տարածաշրջանային համագործակցությունը։ Վրաստանի մեր գործընկերների հետ իրավաբանական հարցերը կարգավորված են, զուգահեռ աշխատում ենք Վրաստանի էներգահամակարգի հետ գործակցելու համար։ Նախարար Զախարյանը Հայաստանի ատոմային էլեկտրակայանի երկրորդ էներգաբլոկի շինարարության մասին էլ խոսեց։ Հայաստանի կառավարությունը Մոսկվայի հատկացրած մոտ 270 միլիոն դոլար վարկը կուղվի ՀԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետը 10 տարով երկարացնելուն։ Նախատեսվում է նորոգել տուրբինները, գեներատորները անվտանգությունը բարձրացնելու համար, շինարարությունն իրականացնող ընկերության հետ բանակցությունները շուտով կավարտվեն։ Էներգետիկ ոլորտի պիլոտային կարևոր ծրագիրը նաև արևային կայանների կառուցումը։ Երևան Զախարյանը տեղեկացրեց, որ դրանց հզորությունը կարող է հասնել 30 մեգավատի։ Այդ կայանների համար կսահմանվի սակագին, որը ուղենիշ կդառնա մասնավոր ներդրողների համար, ովքեր Հայաստանում կկառուցեն արևային էլեկտրակայաններ։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։